Լրատվական ռադիոն ներկայացնում են։ Դրանք կան այդ անպատասխան հոդվածները, պատիժ են նախատեսում գործավարության ոչ հայերեն, գործավարությունը ոչ հայերեն լինելու համար, ցուցանակներ, գովազդային միջոցներ, կնիք, նամակ, դրոշման իջևան և այլն, բայց այստեղ մի թերություն ունի այդ օրենսդրությունը. Ես իրավաբանների աջակցությունն եմ ակնկալում, նրանք այս պահին ասում են դա գրեթե անհնար է, ես մտածում եմ, որ լեզվին վերաբերող այդ հոդվածները պիտի ինչ-որ մի կետ ունենան, որ մերոնք տեսան աշխատակիցները այդ ցուցանակը, ժամանակ տալու հնարավորություն լինի, ասենք 10 օր, լավ նույնիսկ մեկ ամիս կարելի է սպասել, չփոխելու հետ դեպքում նոր տուգան էլ, և երևի այդ ժամանակ կարելի է շատ ավելի մեծ տուգանք նշանակել. Յուրատուկ ոլորտ է, լեզվական ոլորտ է, և զգայուն է, ոմանք այդ տուգանքը կապում են հայերենի հետ, իրականում իրենց իրավական անգրագիտության կամ ապազգային դիրքորոշման հետևանքը, իրենք ասում են հայերենի պատճառով, հայերենի պատճառով չէ, շատ սիրուն հայերենը այստեղ հիմա արտացոլված է, որևէ մեկը չի ասել, վայ, մենք հետևում ենք օրենքի այս ինչկետին, դա շատ բնական պիտի լինի, որովհետև սա Հայաստանն է, հայերենի երկիրն է, հիմա այդ դեպքում, այո, ես կարծում եմ, որ պիտի օրենքը ճկուն լինի, և մարդկանց հնարավորություն տա ուղելու այդ խախտում կոչվածը, թեպետ կուզենայի գործը դրան չհասներ, բացեցիր սրճարանը, խանութը, հիմնարկը և այլն, նախապես մտածիր, որ այդտեղ պիտի լինի առաջին հայերեն, վերևում կամ ձախ կողմում, հայերենը պիտի նկատելի լինի, հայերենը պիտի օտարին հավասար կամ մեծ լինի, տեսարժան, տեսանելի լինի բոլոր դիրքերից և այլն, դա ինչ մի բարդ բան է, հատկապես որ մենք պարբերաբար հիշեցնում ենք այդ մասին, բայց իրենք չեն ուղղվում հիմնականում, մինչև չեն հասնում դատարանի դուրը։ Իսկ որքանով է ձեր կոմիտեն հանդուրժող այն պաստառների հանդեպ, որտեղ հայատար է, բայց բառը ինքնին հայերեն չէ։ Դա էլ մի ուրիշ օպերա է, հիմա շատ տխուր փաստ է, շատ տխուր, պաստորեն մենք հանդուրժում ենք հայատար օտարանուն գրությունները, այստեղ զուտ ձևային լուծում, ձևի լուծումն է, հայերեն տար ես տեսնում, էլի կարդում ես, չգիտեմ, new style, օրինակի համար եմ ասում, կամ չգիտեմ ինչ, հայերեն տարերով գրված, երբեմն այնպիսի բաներ են գրված, որ զարմանում ես, ասում ես, ասենք թե հայերեն է, դու զգում ես, որ այս մարդը հոգով, սրտով օտարացած է հայերենին, հայ մշակույթին, և իր համար կարևորը այդ պահին նա օրենքի պահանջը կատարել է, հայատար կա, բայց նա հայերեն չէ։ Իդեպ ձեզ ասեմ, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության, այժմ Արցախի Հանրապետության լեզվի մասին օրենքում այդպիսի լրացում են արել 2007 թվին, և ասել են, որ այդ գրությունների մեջ բացի անձնանունից մյուսները պիտի հայերեն լինեն, այսինքն ոչ միայն հայատար, այլև հայերեն։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։